Մեր այսօր մեր պրովոկացիոն վերնագիրը, մեր դասի բխում է մեր այսօրվա իսական օրվանից, կարմիր կիրակից, հինաշ չորրորդ կիրակից, որը ավանդաբար նշվում է որպես նահատակների օր, այսինքն եկեղեցին հիշատակում են բոլոր նահատակներին, ում հիմքի վրա, ում արյան հիմքի վրա կառուցվել է եկեղեցին ու կարմիր գույնը արյան գույնն է, որ նրանք մարդիկ էին, որ Քրիստոս իրենց արյունը թափեց իրենց համար եւ իրանք իրենց արյունով պահեցին հավատարմությունը քրիստոնեությանը։ Եվ այս հավատարմության հիմքի վրա էր, որ եկեղեցին կառուցվեց ու բարգավաճեց ու Քրիստոսի լույսը, Քրիստոսի հավատքը տարածվեց ամբողջ աշխարհում մեկ։ Բայց ինչ հետաքրքիր բան կա, ինչի համար է նահատակվում բոլոր մարդիկ առաջինից մինչև երրորդ դարը, մինչև չորրորդ դարի սկիզբ, շատ մարդիկ մտածում են, որ քրիստոնյաների նահատակության գլխավոր պատճառը Քրիստոսին հավատալն էր, որ իրանք խոստովանում էին Քրիստոսին, դրա համար էլ իրանք նահատակում էին, առյուծների կեր էին դարձնում, բայց արի ուտես, որ որևէ քրիստոնյա առաջինից մինչև չորրորդ դար, չորրորդ դարի սկիզբ, որևէ քրիստոնյա չի նահատակվել Քրիստոսին հավատալու համար, այլ բոլորը նահատակվել են մնացած աստվածներին չհավատալու համար։ Ուրեմն քրիստոնյաների նահատակության հիմքը ոչ թե իրենց հավատքն էր, այլ չհավատալն։ Եվ շատ կարևոր է հասկանալ, որ մեր ներկա հոգևոր կյանքում, ներկա քրիստոնեության մեջ մենք նույն ընտրության առաջ ենք կանգնած։ Տեսեք, այսօր շատ քարոզներ լսելուց եկեղեցականների, դուք կարող եք լսել նաև մի հետևյալ միտքը, որ մենք ապրում ենք այն ժամանակներում, որտեղ արյան նահատակություն չկա, կամ քիչ է շատ։ Դա կա իհարկե հոգիների մոտ կա, եթովպացիների մոտ կա, իրենց հավատքի համար մինչև հիմա սպանում են։ Մենք էլ նաև ականատես եղանք 2 տարի առաջ մեր հայրենակիցների հայաթափմանը, որ միանշանակ կրոնական հավատքային ֆակտորում էր, բայց մեր առօրյա կենցաղային կյանքում մենք անընդհատ չենք առնչվում դրա հետ, այսինքն եթե մարդը օրինակ չգիտեմ, խոստովանում է, որ ինքը քրիստոնյա է, ոչ մեկի մոտ, ոչ մեկի չասեմ, բայց մարդկանց մեծամասնության մոտ ցանկություն չի առաջանում սպանել իրան այդ խոստովանության համար։ Բայց ինչի էր այսքան անընդունելի հռոմեական կայսրության, պարթևների համար նաև քրիստոնյաների անհավատ լինելը, իրենց աստվածներին չհավատալը։ Տեսեք, հռոմեական կայսրությունը իր մեջ ներառում էր գրեթե բոլոր ժողովուրդները այն ժամանակ, իրենց բոլոր մշակույթներով ու լեզուներով։ Ամեն մի ժողովուրդ ուներ իր դիցաբանությունը, ուներ իր պաշտամունքը, ամեն ինչ ուներ իր համար, եւ մի ընդհանուր ընդունված բան կար, որ ամբողջ ազգին, ամբողջ հռոմեական կայսրությանը միավորում էր մի բան՝ կայսրի հանդեպ պաշտամունքը։ Եվ կայսրը յուրաքանչյուր կայսր ինքը նաև կիսաաստված էր։ Եվ ամեն մի մարդ մի տարածքից մյուս տարածք գնալը ստիպված էր ընդունելու այդ քաղաքի դիցի, հովանավոր դիցի տնօրինությունը եւ գերակայությունը։ Ու դրա համար ընդհանրապես հետաքրքիր բան կա, չէ՞, հիմա տեսեք մենք որ իրար շուտ ենք գնում, նվերներ ենք տանում, չէ՞, իրար քաղցր ենք տանում։ Սրա արմատները հեթանոսական բազմաստվածյան են, որովհետեւ ժամանակին այդ քաղցր անուշեղանը տանում էին այդ տան պահապան դիցի նվեր։ Դա մի տեսակ զոհաբերություն էր, իրենց որ տալիս են, որ ինքը լավ աչքով նա իրենց։ Այդ սովորույթը մինչև հիմա մնացել է, իհարկե դուք գիտեք, որ խնդիր չի էլի, թե ինչ ես անում, ինչ բովանդակություն ես դնում կարևոր է դա, իմ բնականաբար ոչ մեկ նոր տարվա բամբաներքի մեջ չի տեսնում ինչ-որ դիցին տարած զոհաբերություն, բայց ամեն դեպքում այս սովորույթը մարդկանց մեջ եկել է այս հռոմեական կայսրության ժամանակներից ու հեթանոսական բազմաստվածյան այս գաղափարից, որպեսզի նվեր տան այդ տան պահապան դիցին, որտեվ
բազմաստվածությունը իր մեջ ունի նաև անիմիզմի հոգեպաշտության տարեր եւ այդ բոլոր մեռելա հարցուկները, մոմ թափելը, վաղ չափելը եւ այլն այս ամեն ինչը իրանք էլի իրենց արմատներով գնում են հեթանոսություն եւ այդ ոգիներին ղեկավարելու ու կառավարելու այս գաղափարների մեջ են գնում։ Ուրեմն միակ ժողովուրդը, որ մի Աստված ուներ, հրեաներն էին, հա, ում թույլ էր տրվում պաշտել իրենց Աստծուն, բայց ինչ մի խնդիր կար, ինչի համար Հռոմի կայսրության համար մեծ հարց չէր ու հրեաներին, ասենք, իրանք չէին ոչնչացնում, բայց քրիստոնյաներին ոչնչացնում էին, որովհետև հրեական հավատքը վերաբերվում էր միայն հրեաներին, հա, այսինքն ուրիշ որևէ մարդ չէր կարող լիներ այդ հավատքին, այլ հրեաները պիտի լինեին ու դրա համար նորմալ էր իրենց համար եւ հրեաները միակ ժողովուրդն էին ու թույլ էր տրվում, որ կայսրի չպաշտեն, իդեպ շատ կարևոր բան կա այստեղ, հասկանալու համար նաև ավետարանական մի շատ կարևոր դրվագ։ Հիշում եք, երբ որ Հիսուս Քրիստոս լումայափոխներին վռնդում էր տաճարից, որտեղ է ասում լումայափոխներին եւ աղավնավաճառներին, ովքեր են լումայափոխները։ Քանի որ դահեկանի վրա, հռոմեական դահեկանի վրա կար կայսրի պատկերը, բայց տաճարի մեջ չէր կարելի դրանով առևտուր անել, հա, որովհետև ինքը դից էր։ Դրա համար կային մարդիկ, ովքեր հռոմեական դահեկանները փոխում էին ուղղակի ոսկու ցած կլորներից, որովհետև ոչ մի պատկեր չկար։ Հա, մի տեսակ change էին անում այն գումարի հետ, որը կարելի էր օգտագործել տաճարում նվիրատվության համար, չգիտեմ, իրենց զոհաբերվող կենդանիների համար, եւ աղավնավաճառներն են ու մնացածներն են, այն մարդիկ էին, ովքեր քոշեր, մաքուր կենդանիներ էին բերել, որոնք կարելի էր տաճարում զոհաբերել, որովհետև տաճարը մի հատ էր, ամբողջ հռոմեական կայսրությունից հրեաները գալիս էին տեղ ու բնականաբար պիտի իրանք հռոմեական փողով ամեն ինչ անեին, իրանց հետ ասենք չէին կարող մի հատ գառ բռնեին իրանց հետ, օրինակ չգիտեմ, օրինակ, հա, Տարսոնից բերնեին հասնեին Երուսաղեմ ու նաև կային մարդիկ, ովքեր այդ գումարով նաև վաճառում էին իրանց այդ քոշեր կենդանիները զոհաբերության համար։ Ու շատ ժամանակ, քանի որ տեղի իհարկե մեծ դեր ունի խորհրդային պրոպագանդան, հա, երբ որ փորձում են լումայափոխներին բան եւ այլն ներկայացնել որպես մարդիկ, ովքեր եկել են սրբություններ վաճառելու, դա իրականում տենց չի, դրանք մարդիկ էին, ում աշխատանքը պետք է տաճարի գործունեության համար, հա, ուստեղ խնդիրը ոչ թե այդ երևույթն է, այլ որ դա անելու ժամանակ իրանք ազնիվ չէին այդ ամեն ինչը անում, հա, տեսեք անգամ ուզում եմ ասեմ, անգամ դրամի մասով, դրամներ օգտագործելու մասով անգամ հրեաները չէին օգտագործում տաճարում, չէին օգտագործում կայսրի պատկերով դրամները եւ ավետարանական են դրվագը, երբ որ Քրիստոսից գալիս են տուրք ուզելու, չէ, ասում եմ մի դահեկան տվեք ինձ, ասում եմ պատկերն է այստեղ, տվեք կայսրին է կայսրին, Աստծուն է Աստծուն, բայց ինչն է ամենամեծ խնդիրը, որ կայսրի պատկերը դահեկանի վրա, դա Աստծո պատկերն էր դահեկանի վրա, հռոմեական պատկերացումներով, հա, եւ այս խոսքով Հիսուս Քրիստոս նաև տարանջատում է, որ այս մարդը Աստված չի, որտեղ ինչի համար են իրեն ասում տուր, ոչ թե իհարկե գումարի համար, հա, այլ նրա համար, որտեղ եթե ինքը ունի իր դահեկան, դա նշանակում է ինքը իր մոտ կուռք է պահում, հա, ինչի չէր կարելի հրեաներին, կրոնավորներին ունենալ, որտեղ կուռք ես դու քո մոտ պահում, ձեռք ես տալի այդ կուռքին, այդ կուռքը քո մոտ է, ու Քրիստոսի այս պատասխանը ասենց բազմակողմանի օրեն ջանջախում էր բոլորին, հա, ամեն հարցին ջանջախում էր։ Հա, եւ առաջի դարերում կային հրեաները, ում հռոմեական կայսրությունը ծանոթ էր, ում ընկալումներին ծանոթ էր, եկել եկան քրիստոնյաները, ովքեր
չէին ընդունում, ասում էին Զևսը, Յուպիտերը, չգիտեմ, Վիցլի, Պուցլին եւ այլն, ոչ մեկ աստվածներ չեն, մենք ոչ մեկին չենք հավատում, Քրիստոսն է Աստված, ով ուզի կարող դառնա քրիստոնյա, ով ուզի, պիտի հավատա, մկրտվի ու դառնա քրիստոնյա։ Եվ իհարկե շատ վախենալու էր հռոմեական կայսրության համար սա, որովհետև նախ եւ առաջ քանդում էր հազարամյակ արդեն հասարակական ձևավորված հասարակական հարաբերություններ, որովհետև ամեն ինչ հիմնված էր միջկոնֆեսիոնալ, միջհարաբանական հարաբերությունների վրա, ասենք տարբեր դիցերի տաճարները դնում տարբեր գործառույթներ, տնտեսական, առևտրային եւ այլն, ամեն մեկը մի բանով էր զբաղվում ու գալիս են մարդիկ, ովքեր ասում են, որ մենք չենք հավատում այս ամեն ինչին, ու ինչ պետք է աներ հռոմեական կայսրությունը, շատ ժամանակ մարդիկ մտածում են, որ դե բնական է, մանկական պատկերացումն է տես, որ այնքան չար էին իրանք, այնքան վատն ու քխն էին այդ հռոմեական կայսրության բաները, կառավարիչները, որ ուղղակի քրիստոնյաներին ուզում էին սպանել։ Խնդիրը հռոմեական չինովնիկների, պաշտոնյաների են, որ քրիստոնյաների տարածումը կոնկրետ տնտեսական մեծ վնասներ էր տալիս Հռոմին։ Առևտրի մեջ, հասարակական կյանքը կազմակերպելու մեջ, մեծ խնդիր էր, պատկերացրեք, դատարանները տաճարական դատարաններ էին, քրիստոնյաները չէին ուզում գնալ տաճարական դատարաններ, որովհետև պիտի երդվեին դիցի առաջ, իրանք չէին հասկանում այդ։ Դատական համակարգը կոլապսի էր ենթարկվում, առևտուրը կոլապսի էր ենթարկվում այդ ամեն ինչից, վաճառական ճանապարհները էլի կոլապսի են ենթարկվում, որովհետև էլի հստակ կարողակարգային բաներ կային, օրինակ կար գիծ, միջերկրական ծովով թե ոնց պիտի նավերը լողանան, եւ դա կոչվում էր օրինակ, չգիտեմ, Պոսեյդոնի գոտի, Նեպտունի գոտի, եւ պետք էր որ այդ ձևով լողային, իրանք ուրիշ ճանապարհ պիտի գտնեին, որ դրանով լողան, մի խոսքով, ամենը շարժվում էր իրար եւ սկսեց քրիստոնյաների հալածանքները։ Ու ամեն ինչ անում էր հռոմեական կայսրությունը, որպեսզի քրիստոնյաները քրիստոնյա չլինեն կամ հավատան Հիսուսին, եւ իդեպ ասեմ Հիսուսի արձաններ պատրաստ են իրենք դնել Հռոմի աստվածների պանթեոնում եւ դրեցին, հավատալ Հիսուսին ոչ թե որպես միակը, այլ որպես մեկը շատերից։ Ասում են հարց չկա։ Մի ասեք, որ Քրիստոս կա, ուրեմն Զևսը չկա, Յուպիտերը չկա, Վահագնը չկա, Աստղիկը չկա։ Ասեք, որ Քրիստոս կա, նրանք է կան, բայց Քրիստոս էլ կա։ Ու քարոզեք իրեն։ Ու քրիստոնյաների համար անընդունելի էր սա, որովհետև չէր կարելի զուգորդել իրար հետ դիցերի գոյությունը ու Աստծո գոյությունը։ Չէր կարելի զուգորդել։ Ու ասել, որ կան դիցեր, այդ նշանակում է ասել, որ Քրիստոս չկա ու չի մարմնացել ինքը։ Ու տեսեք հիմա գալով մեր ժամանակակից աշխարհ ու մեր ընկալումները, տեսեք մեր ժողովրդի, մեր հասարակության մեծամասնությունը քրիստոնյաների, այսինքն այն մարդկանց, ովքեր իրենց համարում են քրիստոնյա։ Իրանք ասում են կա Քրիստոս, գալիս են Սուրբ Ծննդյան ջրաքարույցին մոտ տանելու, արության ջրաքարույցին մոտ տանելու, ջրօրհնեկին ջուր տանելու, խաղողին խաղող տանելու, խաղողորհնեկին, ավագ-հինգշաբթի կարակ տանելու, ծաղկազարդին ճյուղեր տանելու, չէ՞, ամեն ինչ իրանք գրի անում են, բայց միևնույն ժամանակ այդ եկեղեցի գալու ժամանակ մի հատ որոշում են, ասենք, չգիտեմ, յոգայի պրակտիկաների մասին մի հատ կարդալ, մի հատ հորոսկոպներին նայել, մի հատ, չգիտեմ, լսել, տեսնել, ասենք, չգիտեմ, ես ինչ հեթանոսը ինչ ասում, այսինքն լինելով քրիստոնյա, իրանք ընդունում ու կանոն են կամ մտածում են, որ կարելի է լինել բոլոր հավատքների նաև հետևոր կամ ընդունել բոլոր հավատքներից ինչ-որ մի բաներ։ Եվ մի շատ հետաքրքիր բան կա, որ ասում են նման մարդիկ, ասում են դե բոլորն էլ նույն
ուղղակի տարբեր ձևով, թե ինչ եք դուք խոսում, էլի։ Նույն Աստվածը մեկը, մեկ Աստվածը հիմա մեկը այս ձևով է հավատում, մեկը այն ձևով է հավատում, մեկը այն ձևով, բայց բոլորը նույնն են։ Եվ ասում ես ինչու՞ է տարբերություն ուրեմն, մենք ասում ենք դե ծեսերի մեջ է տարբերությունը, հիմնականում ծեսերի մեջ է տարբերությունը։ Եվ իհարկե բավականին տարածված նորությունը բոլոր մարդկանց մոտ, այդպես նման ձևով խոսացող ասող մարդկանց մոտ, որ բոլոր կրոնները նույնն են, ընդհանրապես արարողությունների խնդիր կա, ընդհանրապես ձևերի, մեթոդների խնդիր կա, թե ոնց են հավատում Աստծուն, ու նման կրոններ ստեղծվեց, բահայիզմը, որի հիմնադիրը Բաբն էր, Իրանում է ստեղծվել, կան բահայիստական տաճարներ նաև, 9 դռներով, որոնց ամեն մեկը մի կրոնի դուռն է, որ բացում է և տանում է մի գերակա Աստծուն։ Եվ սա հակաքրիստոնեական ամենակարևոր գաղափարներից մեկն է, որ մենք շատ հաճախ որ կարելի է լինել զբաղվել ամեն ինչով և միևնույն ժամանակ շարունակել մնալ քրիստոնյա ու մտածել, որ այս մի հարցում երևի բուդդիզմը ավելի ճիշտն է, այս մի հարցում երևի իսլամն է ավելի ճիշտ, այս մի հարցում երևի հինդուիզմն է ավելի ճիշտ։ Այսինքն ոչ թե լինել քրիստոնյա, այլ լինել կալաբրացիոնիստ, ասենց հավաքել ամեն ինչ իրար մեջ, մտածել դե ես ընտրում եմ ամեն կրոնից այն, ինչից հարմար է։ Ու ինչն է հետաքրքիր, որ հիմնականում այս արևելյան կրոններով ու նման մտածելակերպով տարված են մի փոքր իրաց ինտելեկտուալ համարող մարդիկ, ասենք չգիտեմ, շատ օրինակ գիտնականներ, դասախոսներ, արվեստի մարդիկ, բան եւ այլն, իմ կյանքում մի հատ այնց դեպք ա եղել, երբ որ գրականագիտության մի մասնագետի հետ մենք խոսում էինք, ինքը դա բուդդիզմից սկսեց խոսել եւ ես ասացի, որ դա բուդդիզմը, դա քրիստոնեություն չի։ Ինքը ասաց, բայց չէ որ ամեն ինչից էլ մարդ պետք է իմանա։